որ ժողովուրդը բարձրագույն արժեք է։ Եվ մեր լրատվամիջոցներից մեկը այդ արդին մի հաղորդում ունեցավ, բայց այդ բարձրագույն արժեքը փախնում է քո երկրից։ Ինչ ես դու անում այդ բարձրագույն արժեքը քո երկրում պահելու համար։ Եթե չեմ սխալվում, 9 ամսվա արդյունքներով 103,000 մարդ լքել է երկիրը, բալանսը այսպես բացասական է, և մոտ 34,000 օրինակ ընդունել են Ռուսաստանի քաղաքացիություն։ Դա Աբովյան քաղաքն է, մոտավորապես փաստացի մնակությամբ։ Այս մեկ քաղաք փոխել է իրենց պատկերավոր, ցույց ասելու համար եմ դա ներկայացնում, ոնց որ մեկ քաղաք, Աբովյան այդպես քաղաք, ուղղակի դադարել է կամ ընդունել է այլ երկրի քաղաքացիություն։ Ամենից այդ արխիվը գիտեք ինչն է, որ երկրից գնում են, լքում են ոչ միայն նրանք, ով ընդդիմադիր են, այսպես ասենք, չեն ընդունում այս իշխանությունները, այլ միգուցե ավելի մեծ քանակով գնում են նրանք, ովքեր քվեարկել են այս իշխանության համար։ Ուր է գնում, հարգելի մեր քաղաքացիներ, մնացեք, վայելեք ձեր ընտրությունը, ինչու եք մեզ թողնում այս ձեզ կողմից սիրված իշխանությունների հետ։ Իրավունք ունենք այսպեսի հարց տալ, երևի իրավունք ունենք։ Հիմա մի քանի խոսք շատ կար ժողովրդավարության մասին, ու Հայաստանը իրոք դադարել է լինել ժողովրդավար պետություն, քանի որ դադարել է լինել իրավական պետություն։ Բոլոր նախադրյալները դրա համար առկա են և առ երևույթ են։ Այն, ինչ կատարվում է թիմ ընտրությունների կատարվեց ժամանակ և դրանից հետո, սա ուղղակի մաստեր կլասը իշխանությունից խելքը կորցրած բռնապետերի համար։ Թիմ չեն իրը, գիտեք, նախանձությունից կմեռներ։ Այսպիսի բան Հայաստանի պատմության մեջ երբեք չի եղել, ոչ միայն չի եղել, հնարավոր չէր պատկերացնել ուղղակի, որ այն, ինչ կատարվում է Վանաձորում, կատարվում էր Գորիսում, Թալինում, Մասիսում, մի շարք այլ քաղաքներում, ուղղակի անհնար էր նույնիսկ հիվանդ երեխակայության պարագայում ենթադրել, որ սա հնարավոր էր։ Սա իրոք, սա վարչա իրավական ատրակցիոն էր։ Հասել են նույնիսկ ձերաթորներին, եթե չեմ սխալում, ազգային ժողովում։ Դատախազությունը շատ հետարքիր կեցվածք ունի, դատախազությունը դարել է գունավոր իշխանապողության պահապանը, այլ ոչ թե օրենսդրության և սահմանադրության, այսպես ասեմ, պահապանը։ Եվ վերջի սահմանադրական դատարանի որոշումները ուղղակի իրավական դաշտում հաստատեց այն, ինչ մենք ասում էինք մի քանի տարի անընդմեջ։ Դատախազությունը ունի շատ բարդ հարաբերություններ կամ իրավագիտության հետ, կամ խղճի հետ։ Միգուցե երկուսի հետ էլ։ Մի աֆորիզմ կա, արդյոք կարող ես համարել, որ խիղճը մաքուր է, եթե դրանից ընդհանրապես չես օգտվում։ Սա մեր դատախազության մասին է այդ աֆորիզմը։ Ուրեմն երկիրը դարձել է ժողովրդավարության բաստիոնից ենթադրյալ, երկիրը դարձել է տգիտության և իրավական բեսպրեձելի բաստիոն։ Սա եվս փաստ է։ Իդեպ, ինչ ասում եմ փաստերը։ Արտաքին քաղաքականության ոլորտ, մենք շարունակում ենք